Ատամների պրոֆեսիոնալ սպիտակեցում արդյոք անվտանգ պրոցես է այն, ավելի շատ օգուտ թե վնաս, եկեք հասկանանք։ Նախ եւ առաջ բժիշկը պետք է կատարի բերանի խոռոչի հետազոտում, պարզելու համար կարելի է կատարել ձեզ այն, թե ոչ։ Իսկ ցուցված լինելու համար անհրաժեշտ է, որ դուք ունենաք ատամների գերզգայունություն գրգռիչներից։ Բերանի խոռոչում չպետք է լինեն կարիեսներ, ատամնաքարեր եւ ատամնանստվածքներ, իսկ դիմացի հատվածում չպետք է լինեն պլոմբաներ, քանի որ սպիտակեցնող նյութը չի ազդում պլոմբայի գույնի վրա։ Պրոցեսը տևում է մոտ 1 ժամ, 3-ից 4 էտապով։ Ամեն էտապի տևողությունը 15-ից 20 րոպե։ Սկզբում մեկուսացնում ենք լմբերը, ապա քսում սպիտակեցնող նյութը, պահում հատուկ նախատեսված լամպան եւ սպասում 15-ից 20 րոպե, նույնը կրկնելով 3-ից 4 անգամ։ Արդյունքում ստանում ենք 2-ից 4 տոն ավելի բաց գույն, քան ձեր ատամներն են։ Լսեք ձեզ բուժող բժշկին, քանզի նա ավելի լավ գիտի, թե ինչ է ձեզ հարկավոր։